Արգելի դատարան, պաշտպանության կողմի միջնորդությունը նախաքննության փուլում գտնվող այն քրեական գործի ամբողջ նյութերը պահանջելու և պաշտպանության կողմին տրամադրելու վերաբերյալ, որից անջատվել է սույն քրեական գործը, ըստ էության իր հիմքում հատկապես ուներ Կոնվենցիայի 6-րդ հոդվածով երաշխավորված արդար դատաքննության իրավունքի մեկնաբանությունները որպես փաստարկ և հատկապես կողմերի հավասարության սկզբունքը։ Այս մասով պաշտպանության կողմի փաստարկների հետ, այն մասի հետ, որտեղ ներկայացվում է պաշտպանության իրավունքի և կողմերի հավասարության կարևորությունը, ամբողջությամբ կարելի է համաձայնել։ Դրանք կան անկախ նրանից, թե ով է ներկայացնում։ Այո, իսկապես եվրոպական դատարանն արձանագրում է, որ կողմերի հավասարությունը արդար դատաքննության իրավունքի ամենակարևոր բաղադրիչներից մեկն է։ Այո, եվրոպական դատարանն արձանագրում է, որ զենքերի հավասարությունը հիմնարար նշանակություն ունի քրեական դատավարությունում դրա արդարացիությունն ապահովելու տեսանկյունից։ Եվրոպական դատարանը նաև մեկնաբանում է, թե ինչ է ենթադրում կողմերի հավասարությունը, ինչ արժեքային նշանակություն ունի այն մրցակցության ապահովման տեսանկյունից և կոնկրետ ինչ է ենթադրում։ Իսկ կոնկրետ կողմերի հավասարությունը կամ զենքերի հավասարությունը նշանակում է, որ կողմերը պետք է ողջամտորեն հավասար հնարավորություն ունենան ներկայացնելու իրենց փաստարկները գործի վերաբերյալ։ Կողմերի հավասարություն առկա չէ, եթե նրանցից որևէ մեկը իր դիրքորոշումները ներկայացնելիս ունի ակնհայտ առավելություն։ Ընդ որում ես պատահական չեմ շեշտում առավելությունը բնութագրող եվրոպական դատարանի կողմից օգտագործվող տերմինը ակնհայտ առավելությունը, որովհետև բնական է, որ դատավարական գործառույթներով պայմանավորված տեղեկացվածության որոշակի տարբերություններ կարող են լինել, բայց կրկնում եմ ու համաձայնում, որ կողմերի հավասարությունը ուղիղ նշանակում է, որ չի կարող նրանցից որևէ մեկը ունենալ վարույթում իր դիրքորոշումները ներկայացնելու միջոց, զենք, որին չտիրապետի մյուս կողմը և որի կապակցությամբ չկարողանա արտահայտել իր դիրքորոշումները։ Կողմերի հավասարության սկզբունքը պահանջում է, որ կողմերի յուրաքանչյուրը ունենա ողջամտորեն հավասար հնարավորություն ներկայացնելու իր դիրքորոշումները հակառակ կողմի պնդումների վերաբերյալ։ Շատ ավելի երկար ու շատ ավելի ժամանակ ծախսող եղանակով չեմ ներկայացնում եվրոպական դատարանի իրավունքը, որտեղ կրկնում եմ պաշտպանության կողմը եվրոպական դատարանի դիրքորոշումներից այդ մեջբերումները ճիշտ է ներկայացրել։ Բայց այլ հարց է, թե սույն գործով դրանց կիրառելիությունը պաշտպանության կողմն ինչպես է ներկայացնում։ Իսկ պաշտպանության կողմը դա ներկայացնում է ակնհայտորեն չափազանցված, հավասարությունը փորձում է տարածել ոչ զենքերի նկատմամբ, հավասարությունը փորձում է տարածել սույն վարույթից նաև դուրս։ Պաշտպանության կողմը փորձ է անում սրանով տեղեկություններ ունենալ մի քրեական գործի վերաբերյալ, որը քննվում է այլ մեղադրյալների նկատմամբ, այդ մեղադրյալներից ոմանք հետախուզվում են և որի քննության ուղղությունը որքան էլ որ առնչվում է, բայց առանձնահատուկ է, ունի անմիջական առանձնահատուկ խնդիրներ, ունի ապացուցման ինքնուրույն առարկա, այնտեղ օգտագործվում են ապացուցման ինքնուրույն միջոցներ և համենայն դեպս սույն գործի հանգուցալուցման վրա որևէ կերպ չեն ազդում։ Ես ուզում եմ ռետորական հարցով ներկայացնել, որն է սույն գործով մեր ունեցած և այս վարույթում քրեաիրավական վեճում օգտագործվող վեճը։ Դատարան ներկայացված քրեական գործերը, բացառապես դրանք, մենք սույն գործով պաշտպանության կողմի հետ այլ որևէ միջոցով չենք կրվում, մենք որևէ փաստարկ չենք ներկայացնում, չենք ներկայացրել, որոնք չկան քրեական գործում, և չենք պատրաստվում ներկայացնել որևէ այնպիսի մի փաստարկ, որտեղ որին հակադարձելու հնարավորության պաշտպանության կողմը չի ունենա։ Եթե մենք որևէ դեպքում կօգտագործենք սույն գործով մեղադրանքի պաշտպանության մի այնպիսի միջոց, որը չի լինի մատչելի պաշտպանության կողմի համար և պաշտպանության կողմը զրկված կլինի դրան արձագանքելու, հակափաստարկներ ներկայացնելու,
հերքելու, հակառակը պնդելու հնարավորությունից։ Ի սկզբանե ասում եմ, գործ կունենանք պաշտպանության իրավունքի խախտման հետ, գործ կունենանք անհավասար զենքերի եւ անհավասար կողմերի հետ։ Բայց սույն գործով մեր ունեցած զենքը դատարան ներկայացված քրեական գործում առկա փաստական տվյալներն են։ Սույն գործի հետ կապված կամ չկապված որևէ քրեական գործով ապացույց մենք դատարան համենայն դեպս դեռ չենք ներկայացրել, եթե որևէ փուլում կիրացնենք դատարան ապացույց ներկայացնելու մեր իրավունքը, պաշտպանության կողմը կունենա դրան ծանոթանալու հնարավորություն եւ կունենա կոնվենցիայի 6-րդ հոդվածով երաշխավորված նաեւ մյուս հնարավորությունը՝ բավարար ժամանակ դրան ծանոթանալու եւ այդ փաստարկների շուրջ իր պաշտպանությունը կառուցելու համար։ Բայց պաշտպանության կողմի փաստարկների ծայրահեղությունը արտահայտվում էր հատկապես նրանում, որ նրանք պաշտպանության կողմի տակտիկան ընտրելու հնարավորությունները փորձում էին կապել մեղադրանքի կողմի հետ։ Իրենք փորձում են նախաքննության փուլում գտնվող քրեական գործերով տեղեկություններ ունենալ իրենց պաշտպանական տակտիկան ճիշտ որոշելու համար։ Պաշտպանության կողմը զրկված չի իր պաշտպանական տակտիկան որևէ կերպ կառուցելու հնարավորությունից։ Բայց մեղադրանքի կողմը դրան օժանդակելու պարտականություն չունի։ Պաշտպանության կողմը սույն գործով ակնկալում է փոխել դատարանում մեղադրանքի պաշտպանության զենքերը ըստ իր հարմարության։ Պաշտպանության կողմը փորձում է հասնել նրան, որ մեղադրանքի կողմը մեղադրանք պաշտպանի իր պատկերացրած հնարավորություններով։ Մենք մեղադրանքը պաշտպանում ենք այս գործի նյութերով։ Մենք որևէ բան չենք ասում, որին հակադարձելու հնարավորություն պաշտպանության կողմը չի կարող ունենալ։ Տակտիկական նկատառումներից կամ որևէ այլ նկատառումներից ելնելով, այդպիսի ակնկալիքը ողջամիտ չէ, նկատի ունենալով նաև քրեական դատավարությունում վարույթի շարժի առանձնահատկությունները, այն որ այս վարույթում հիմնարար դատավարական ֆունկցիաների եռամիասնության մեջ նախաձեռնությունը մեղադրանքի կողմինն է, եւ մեղադրանքի կողմն է որոշում, թե ինչ ապացույցներով մտնի քրեայիրավական վեճի մեջ։ Մենք այս ապացույցներով ենք քրեայիրավական վեճի մեջ մտել։ Մենք այս ապացույցներով ենք դատարանից ակնկալում կայացնել դատական ակտ։ Եվ ապացույցները տրված են պաշտպանության կողմին, նրանց տրված են հնարավորություններ դրանց ծանոթանալու, դրանց հիման վրա եւ իրենց ցանկացած այլ եղանակով ընտրելու պաշտպանական տակտիկա։ Պաշտպանության կողմը զրկված չէ նաեւ սույն փուլում իր ունեցած հնարավորություններից դատարանում ապացույցների հետազոտումն ապահովելու։ Կարծում եմ նրանք ցանկության դեպքում կկարողանան դատարանին ներկայացնել եւ արդեն ներկայացրել են որոշակի ապացույցներ դատարանում հետազոտելու միջնորդություններ, որոնք նախնական քննության փուլում նույնիսկ չեն էլ հետազոտվել, եւ այդ մասով էլ մենք ենք ունենալու հնարավորություն ծանոթանալու դրանց, հակադարձելու, ընդհուպ քննարկելու դրանք այս դատարանում պետք է հետազոտվեն թե ոչ, ունեն նշանակություն սույն գործով թե չունեն։ Ընդ որում, պաշտպանության կողմի փաստարկները սույն գործով դրանց ներգրավման, դրանց հետազոտման առումով բավականին վերացական են եղել, մոտավորապես այն մակարդակի, որ իսկով է ասել, որ քրեական գործում չկան ինչ-որ տվյալներ։ Ըստ էության դրանք հանգում են նրան, իսկով է ասել, որ այսպես հանցավորության կանխավարկածով մոտենալով ինչ-որ բաներ չեն թաքցվում։ Իրենց վերաթորինակով ասեմ, եթե ցույցերի խաղաղ չլինելու վերաբերյալ, խաղաղ լինելու կամ չլինելու կամ գործով ցանկացած հանգամանքի, մեղադրանքում կարևոր կամ երկրորդային նշանակություն ունեցող որևէ հանգամանքի վերաբերյալ որևէ տվյալ ունի պաշտպանության կողմը, ինքը զրկված չի դատարանում դա ներկայացնելու, հնարավորություն տալու քննարկել դա դատարանում քննարկելու անհրաժեշտությունը, եւ այդ հարցին դրական պատասխան ստանալու տալու դեպքում գնալ նաև այդ ուղղությամբ ապացույցներ հետազոտելու ուղությամբ։ Բայց վերացական փաստարկները, որ ով է ասել, որ այս քրեական գործով չկան տվյալ, իսկ ով է ասել, որ ոչ միայն այս, այլ ցանկացած այլ քրեական գործով չեն կարող լինել այնպիսի տվյալներ, որոնք պաշտպանության կողմը
իր համար տակտիկական առումով հետաքրքիր չի համար, իսկույն գործով մեղադրանք պաշտպանելու համար։ Այդպիսի փաստարկներ պաշտպանության կողմը կարող է ներկայացնել ցանկացած գործ վկայակոչելով։ Մանավանդ երբ որ այդ փաստարկները ներկայացնում է ոչ թե մատնանշելով, որ այս տվյալը կա, այլ իսկ ով է ասել, որ այդ գործում չկա, իսկ ով է ասել, որ օրինակ Տավուշի մարզում քննվող որևէ գործով այդպիսի տվյալ չի կարող լինել։ Հանրապետությունում քննվող բոլոր քրեական գործերը ծանոթացնենք զուտ են պատճառով, որ պաշտպանության կողմը զանգվածային լրատվության միջոցների առջև հայտարարություն է անում, թե սրանով մեղադրանքի կողմը փորձում է հանրությունից որևէ բան թաքցնել։ Մեղադրանքի կողմը հանրությունից որևէ բան թաքցնելու ցանկություն ունենալու դեպքում այսքան ջանք չէր գործադրի, որ մենք հասնենք այն փուլին, երբ որ դատավարության առումով հանրության տեղեկացվածությունը հրապարակականության սկզբունքի համատեքստում եմ ուղղակի նկատում, որ գործում եղած ապացույցները հետազոտվեն և մենք հրապարակային դատաքննության ընթացքում տեսնենք այս գործով զենքերը որոնք են, ու այդ պայմաններում պարզվում է, որ մեղադրանքի կողմը փորձում է որևէ բան թաքցնել հանրությունից, և սա շեշտում եմ ինչի, որովհետև պաշտպանության կողմի միջնորդության մեջ դա բավականին շատ է շեշտադրված եղել։ Հասարակությունից ինչ-որ բան թաքցնել, հասարակությանը փորձել մոլորեցնել, ամենևին, ապացույցները դատարանում կհետազոտվեն, դրանց արդյունքներով կարելի է հասկանալ զենքերն ինչպիսին են, բավարար են, բավարար չեն, պաշտպանության կողմը ունի դրանք լրացնելու անհրաժեշտություն, մենք ունենք դրանք լրացնելու անհրաժեշտություն, թե ոչ։ Պաշտպանության կողմի միջնորդությունների մեջ շեշտադրված էր, որ զենքերի հավասարությունը նաև պայմանավորված է կողմերի հավասար տեղեկացվածությամբ։ Կողմերի հավասար տեղեկացվածության մասին չի խոսքը։ Դատավարական վեճի մեջ օգտագործվող միջոցների հավասարության մասին է։ Ես շատ բանից կարող եմ տեղեկացված լինել, օպերատիվ տեղեկություններ օրինակ իմանալ, իմ լիազորություններն իրացնելով։ Ես դրանք դատարանում, երբ որ կօգտագործեմ, պաշտպանության կողմը դրանց ծանոթանալու հնարավորություն կունենա։ Հիմա հաջորդի պաշտպանության կողմը միջնորդություն է ներկայացնելու, որ ես ինչքան օպերատիվ ինֆորմացիա գիտեմ, անկեղծանամ դատարանում, որպեսզի հոգով հավասար լինենք այս դատարանում վեճի մեջ, դա զենքերի հավասարության սկզբունքի դասական աղավաղում է։ Ընդ որում, աղավաղում է այն պայմաններում, երբ որ մենք այդ սկզբունքին զուգահեռ գործ ունենք նաև նախնական քննության մի շատ կարևոր ընդհանուր պայմանի հետ՝ նախնական քննության տվյալների հրապարակման անթույլատրելիության։ Կրկնում եմ, որ այդ քրեական գործով քննություն է ընդանում մի շարք անձանց արարքների վերաբերյալ, նրանցից ոմանք ունեն դատավարական կարգավիճակներ, ոմանք նույնիսկ հետաքուզվում են, ոմանք սպասում են դատավարական կարգավիճակներ, և այդ տվյալների հրապարակումը լրջորեն կարող է վնասել նախնական քննության տվյալների պաշտպանության անհրաժեշտ մակարդակը։ Եվ դատավարական քննության շահի, քննության հանրային շահի ապահովման դատավարական այդ երաշխիքը չի կարող չեզոքացվել վերացական փաստարկով, իսկ ով է ասել քրեական գործում չկան ինչ-որ տվյալներ։ Քրեական գործում այդպիսի տվյալների առկայության դեպքում դրանք ներկայացված կլինեին, եթե մեղադրանքի կողմը գտներ, որ սույն գործով ամբաստանյալներին մեղադրելիս կարող են օգտագործվել կամ պետք են օգտագործվել նաև այլ զենքեր դատավարական, դրանք կներկայացներ դատարանին, վստահեցնում եմ, դատավարական հավասար հնարավորություններով։ Մենք սույն գործով դատարանին ներկայացված ապացույցների, նույնն է թե դատավարական հնարավորությունների առումով, այսօր որևէ տարբերություն չունենք։ Այնինչ հնչեցնելու ենք հրապարակային դատական քննության ընթացքում, ծանոթ է պաշտպանության կողմը, զրկված չէ դրանց պատասխանելու, առարկելու, հակադարձելու, հերքելու հնարավորությունից, զրկված չէ դրանց հիման վրա նոր ապացույցներ պահանջելու հնարավորությունից, որպեսզի հարցերին մենք դեռ կարծում եմ այդ ապացույցների հետազոտման արդյունքում կարող ենք անդրադառնալ։ Հետևաբար պաշտպանության կողմի ներկայացրած միջնորդությունը հիմնավոր չէ և ենթակա է մեռնում արգենտատարը։